Այսօր մեր Տաթևի քույրիկի ծննդյան օրն է եւ Փեսան Բենյամինը կազմակերպել է այնպես, որ իր սիրեցյալի ծննդյան օրը հենց կազմակերպի հրաշք նշանադրության արարողություն։ Սա հայկական սուրբ ընտանիք ստեղծելու առաջին լուրջ քայլն է, իսկ երկրորդը արդեն ամուսնությունն է։ Նոր ստեղծվող ընտանիքում ամուր լինեն, ուժեղ լինեն։ Մենք հիմա ներկա ենք գտնվելու այնտեղ եւ Տաթևիկի եղբայրները որոշել են այդ մատանի դնելու պահը դարձնեն հիշարժան եւ անակնկալով լի, հետեւաբար այդ բա չի կարելի։ Այս դեպքում Տաթև ջան, հատուկ ձեր համար հեքիաթը դարձել է իրական։ Բարեկամներ, հարգանքներս, ինչպես նկատեցիք, մենք եկել ենք սահմանամերձ Խաչիկ գյուղ։ Դիմացից գյուղն է, աջից դաշտերը նրանց մշակած, շատ գեղեցիկ միջավայր է, հզոր տեղ ենք եկել։ Խաչիկը մեր պատմական գյուղերից է, որտեղ միշտ ապրել են մեր հայրենակիցները եւ միակ գյուղերից է, որտեղ հակառակ սահմանի կողիկայնած ժողովրդից չեն ապրել։ Այստեղ մենք ունենք հստակ լավ անակնկալ, լավ օր է այսօր։ Այսօր մեր Տաթևի քույրիկի ծննդյան օրն է եւ Փեսան Բենյամինը կազմակերպել է այնպես, որ իր սիրեցյալի ծննդյան օրը հենց կազմակերպի հրաշք նշանադրության արարողություն։ Սա հայկական սուրբ ընտանիք ստեղծելու առաջին լուրջ քայլն է, իսկ երկրորդը արդեն ամուսնությունն է։ Մենք հիմա ներկա ենք գտնվելու այնտեղ եւ Տաթևիկի եղբայրները որոշել են այդ մատանի դնելու պահը դարձնեն հիշարժան եւ անակնկալով լի։ Դրա համար հրավիրել են մեզ, որ մենք գանք Անի Գալստյանի հետ միասին, նրանք մեզ հետևում են հիմա, մեր հետևից գալիս են Զոֆիրա տեսակի մեքենայով, որ գնանք ձևավորումն անենք, հետո անակնկալը կազմակերպենք։ Խաչիկ գյուղը, ընկերներ, շատ մեծ կարիք ունի, որ ասֆալտապատվի, որովհետև այստեղ ապրող մեր հայրենակիցները ամենահզորներից են, ովքեր ոչ մի գնով չեն լքում իրենց հարազատ գյուղը, մնում են այստեղ, մի բան էլ ծաղկեցնում են։ Տեսեք, ինչ գեղեցիկ տներ կան, ինչ հզոր տներ կան այստեղ, ընկերներ։ Հիմա մենք կամաց-կամաց իջնում ենք, գնանք այն հասցե, որտեղ որ պետք է անակնկալն անենք, իսկ առջևում Զենիթ հայկական կարկտկայանն է, որի կրակոցից ու պայթյուններից կարող է ամպերի մի հսկա խումբ ցրվել գրողի ծոցը ու կարկուտ չբերել դաշտերին։ Տեսեք ինչ գեղեցիկ է Խաչիկ գյուղը։ Ով չի եկել Խաչիկ գյուղ, ասեմ ձեզ, որ Խաչիկ գյուղի բնակիչները, մեր բարեկամները ստեղծել են հատուկ գաթայի փառատոն, որ ով չի եկել, չի տեսել այս հրաշքը, անպայման գա ու տեսնի օրերից մի օր։ Տեսեք, կյանքը եռում է, երեխաները խաղում են, սա էլ նրանց գեղեցիկ խաղահրապարակն է, հրաշք է ուղղակի, տեսեք, անգամ հեծանվորդներ ունենք, հեծանվորդները վերջերս շատացել են հայոց աշխարհում, որոշել են պետությանը վնաս տան, ասում է ամենավտանգավոր մարդը հեծանվորդն է, ով կարողանում է առանց գույքը հարկ տալու, առանց օդի աղտոտման հարկ տալու, լիքը հարկերից խուսափելով տեղաշարժվի A կետից B կետ, այնպես որ հեծանվորդները որ շատանան, պետության համար այդքան էլ լավ չի լինի։ Օրինակ հիմա Վարդան, ես ու դու հեծանվով գայինք անակնկալ, չէ՞, ավտո չունենայինք։ Ինչ ենք անում, ոչ գազ ենք լցելու, ոչ գույքը հարկ ենք տալու, ոչ Խադավիկի մոտ ենք եթալու։ Սա ղլնելու էր ձրի։ Ինչի օրինակ հեծանիվ չես առնում քշես։ Հա, Վարդանի ոտն է ցավում, լավ, Վարդանի ոտը կսարքենք, հետո հեծանիվ կգնենք, ձեռք կբերենք ու կսկսենք աշխատել։ Այսօր մեր տվյալները այնպես են, որ պետք է Կարմիր մեծ շենքի կողմից աջ անենք ու գնանք, որպեսզի մեզ դիմավորեն եւ այնտեղ որոշենք, որ անկյունում ենք ձևավորումը կատարելու։ Հրաշք օր է այսօր, ընկերներ, ինչ խոսք։ Հիանալի օր է։ Հրաշալի գյուղական կոլորիտ է Խաչիկ գյուղում։ Տեսեք, ինչ գեղեցիկ կանաչ այգիների կողքով ենք անցնում ես, Վարդանը, Արտյոմն ու Անին Գալստյան համար մեկերից է նա մեր մարզի ձևավորման մասնագետ եւ բոլորով գնում ենք ձևավորում անելու։ Փաստորեն պետք է ձախ անեի, աջ էի արել Կարմիր շենքի մոտից, Վարդան։ Շատ ու շատ երիտասարդներ ծառայել են Խաչիկ գյուղում։ Խաչիկ գյուղը նրանց համար բանակի ընկեր վիճակ է։ Այնպես որ ով ծառայել է, գրեք մենանք ով է ծառայել։ Որ հիմա էլ ուրիշ տեղ է էլի գտնվում։ Տես տեղել են 16 միլիոնով տներ սարքես, տներ սաթազայն։ Մի փոքր էլ բեր, այսենց, ահա, վсё, էսա, ծառի տակ են, սիրուն, ծառի վրա էլ կարանք զարդարենք։ Հա, մին ստեղ կլինի։ Հա, դե վсё, բերեք, տառերն են կրում։ Տառերի Ռ Ռ Ստեփան, էլի։ Ճոգիր։ Ոնց է երևում է որ ծաղիկ էժանա։ Էտեն չես բերե։ Էժան է։ Անի։ Почему բերիր։ Հալա։ Երևում է որ բանի պետք էլ չի ընդհանուր առմամբ։ Բա տառերի բանի խիդան երբ է։ Այն որ ասում է սիլիկոնի պիստալետը վերց, ձգի սրանք։ Այն է շատ տեղ չես դնել ասես։ Դա մի կյանք է։ Խաչիկի բողբոջն է, ընկերներ։ Որ Խաչիկը Խաչիկից էլ էր, իր անունը կրեր Խաչիկ Խաչիկցի։ Հա, Անին իր կյանքի կեսի հետ սիրտ է կառուցում մեր նորանշանածների համար։ Արտյոմը թաքնվել է սրտիկի ետևում, որ չնկարվի, որտեղ չի սիրում նկարվել։ Սայտերում մի հատ նկարա չես ճարի իր մասնակցությամբ, դրա համար Արտյոմին չենք նկարի։ Հա։ Մենք հիմա պատրաստվում ենք Տաթևիկի եւ Բենյամինի նշանադրությանը։ Հենց այս սրտիկի մոտ է, որ Բենյամինը մատանին կդնի Տաթևիկի մոտ։ Դու ես դու իմ նազելիս։ Ասե ին։ Բա մի ինչ եք բերե։ Հա։ Գցեց, հա, մի հատ մենակ ասել ճիշտ դրեք, եկավ ինքը թալես ջարդեց։ Չէ, մի ջարդեք, մենակ ես կերտեմ։ Հետո կեթակ օֆիսը կասի Ստյոպն է արել սաղ։ Ես բան չեմ արել։ Չես կրելու այդ մեկը, կասես հաստատ իշտ այլ չլի, ես մի երկու հատ ջարդի եմ, գցելու ես իմ վրա։ Հա, Մարի, շատ սիրուն ալելու։ Համացանցը գրավելու ես։ Պապին Իվանա, էլի։ Կեսի դնում է, հետո դասի վերցնում։ Ռազդատին մի ասի, ապե, հանգիստ կհետի։ Հեսա։ Հա, Լավ է, չէ՞։ Բավ է։ Ռազդատկեն անջտիմ։ Բա ախպեր, որ ասում էի ռազդատկեն միացուր դուրս կգա, նստել ես, հա, գազ ես տալի ախպեր, կեսից խոդը հանգում է։ Gave you too much, now I'm swallowed. the fool while you're breaking rules. Dangerous path. Էսի լրիվ գյուղական միջավայր է, այս երգը սրա հետ ձուլվում է, բայց դե լավ, դու քո ձևով ար։ Բարեկամներ, ասեմ ձեզ, որ հզոր կադր ստացանք եւ հենց այս անկյունում մեր իրար շատ սիրող զույգը կնշանադրվի։ Այնուհետև կամուսնանան, լիքը բալիկներ կունենան եւ այս օրը կմնա գեղեցիկ հիշողություն նրանց համար այս երգի ներքո, որ իմ սրտով չի այդքան էլ, ես սիրում եմ բան, էլի, Մուրադ Մշեցի, Մուրադ Մշեցի, Մուրադ Մշեցի։ Իմ հոգին բոլոր հոգիներից ճանաչեց քեզ։ Ամպերը նկարիր, փետրավոր ամպերը։ Այնտեղ կադրի չի ստեղ։ Այնտեղ ինչ։ Հələ տես ինչ թարս տեղ եկավ կայնա, որ մենք չկնկարենք։ Որ նորից դու զգաս իմ աչքերից ու հասկանաս, սիրում եմ, այնքան հոգումս կաս, քեզ արի տանեմ այս աղմուկից հեռու հեռու։ Վարդերով գնա սրտի մոտ։ Աստղերի շշուկը լռության մեջ լսելու, որ նորից վայրկյանը մեզ համար օրեր թվա, սրտիս մեջ քո սիրտը երևա, սիրում եմ, քո աչքերում սերն իմ սիրուն է։ Մենք հենց նոր արձանագրեցինք, որ խորովածը քաշված է, բայց փեսան չի եկել։ Գնա ցույց տու խորովածը։ Հենց հիմա սկսեմ ենք։ Եկեք, հարևաններով եկեք, որ ծափեր տաք։ Անին որոշեց, որ մութը ընկնում է, քանի շուտ է, գնա հարսին փեսային բեր։ Մենք է գնում ենք, գնացինք։ Ախպեր, ուրեմն անունը։ Անունը Տաթևիկ Բենյամին։ Բենյամինը եկավ, մեր փեսան եկավ։ Եվ սա պահ է, որ հրավիրենք դուրս, հրավիրենք դուրս։ Ապա ես մինչև ճշտում էր անում, դու կգաս։ Հələ բարձրանում են։ Թող բարձրանան, մենք էլ բարձրանանք։ Քանի որ իրավիճակը նենց էր, որ փեսան եկավ, տեսավ մեզ, անակնկալը շարունակում է անակնկալ մնալ Տաթևիկի համար։ Նա չի տեսել մեզ, Վարդան։ Ախպեր, ավտոն որ քշես վրեն բան ենք դրել, չթարցնես, չգցես։ Դռան։ Մի քիչ սպասես, այ իջնում են, հեսա։ Ախպեր, դե անդե մի տեղ սիրուն կդնես, էլի։ Բարևին, հա։ Հելը չեմ բարևել։ Սպասում ենք, որ խնամիները ընկերանան վերջնական, որ մտնենք ներս։ Ծաղիկը նվիրել, հա։ Ծաղիկը իզուր բերիր, ընդե պետք է տանք տա։ Ընդե ինչ ա, եկան արդեն բարեբալուց նստում են, ուզում են նստեն։ Հա, դե վсё, գնացինք։ Հա, լավ արի։ Ես էլ ասեմ դեմքը որ լիցա։ Բա ես դեմք եմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Տաթև ջան, ծնունդդ շնորհավոր, այս գեղեցիկ օրով դու արժանանում ես մեր Անուշ աղբորը, նա եկել է, մը ծափեր տվեք հələ, ծափեր տվեք խնամիներ։ Որի նրանց նոր ստեղծվող ընտանիքում ամուր լինեն, ուժեղ լինեն, իսկ հիմա ես բերել եմ հատուկ Տաթևի համար այս սիրուն տորթը, քաղցրությունը, բայց թե ում կողմից, կասես։ Քանի որ անակնկալը մենակ այսքանով չի սահմանափակվում, հələ սիրահարներն աչքները շողում է։ Փայլում է նրանց աչքեր, թող միշտ այդ փայլը լինի։ Անընդմեջ հերթափոխում։ Անակնկալը շարունակվում է, հիմա չեմ ասի ում կողմից, հետո արդեն բացահայտ կասեմ։ Այս քաղցրությունը վերցրու, Տաթև ջան։ Գիտես չէ, ձեր նշանդրեքը մի բանով հաստատ տարբերվելու է մնացածից, որ միանգամից չեք նստում սեղան։ Ինչի համար, որովհետև դրսում ունեք անակնկալ, հետևաբար այդ պաչիկը։ Կանգուն ճամփիս եկած փոթորիկներում։ պահից հետո բոլորս իջնում ենք, հարս ու փեսան հետո են գալու։ Մենք իջնում ենք այնտեղ դիրքավորվենք, որ գեղեցիկ զույգը իջնի հենց թագավորին ու թագուհուն վայել ձևով, որ իրանց անակնկալը տանք։ Հա, բա եկել եմ, հա։ Իջնում ենք բոլորով։ Հա։ Իջնում ենք բոլոր, բացի մեր զույգից, բոլորով գնում են։ Հա, ինչ։ Չէ, մենք այնտեղ կարեք տանեք, տարեք, տարեք, տարեք։ Դուք բոլորով իջեք, որ այս ամեն գալիս ենք հարս ու փեսայի հետ։ Ասեմ քեզ, Տաթև ջան, այս ամեն ինչը շատ են ուրախացել քո հարազատները, բայց թե կոնկրետ ով չեմ ասում։ Ու ուզում են այս օրը քո համար առանձնահատուկ հիշարժան դարձնեն։ Քո կեսի, այնպես որ երկուսով հիմա գեղեցիկ քայլելով եկեք։ Եկեք գնում ենք։ Տես բան չէր էլի, չէ, որ գան նշան դրեք ու միանգամից չնստեն սեղան։ Ես գերիդ եմ մնացել այսօր ու ընդմիշտ սիրտս քեզ է ընտրել։ Գնում ենք, դուրս ենք գալ։ Դուք գնացեք, որ դիմավորենք, է մեր զույգին, թե չէ, այսպես չի լինի։ Դու կանգնել ես այստեղ։ Տաթև ջան, բոլորը հավաքվել են առանց բացառության, որ քեզ ուրախացնեն, ուրախանան ձեր հաջողությամբ, ձեր ընտանիքով։ Հա։ Կայնենք։ Կայնել ենք էլի, հո չեն գալի։ Գալիս ենք։ Դե դուք գնացեք, թող մեր թագավորն ու թագուհին թող մնան, դուք բոլորդ գնացեք։ Գալիս ենք։ Անցեք, անցեք։ Գնացինք դե, եկեք։ Ասում են, հեքիաթները իրական չեն, բայց այս դեպքում Տաթև ջան, հատուկ ձեր համար հեքիաթը դարձել է իրական ու հիմա վայելեք ձեր սիրո անկյունը։ Հուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Քանի քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման ու հավերժ սիրով։ Կանգնեք, սերը թող շատ լինի ձեր օջախում։ Քո սրտի համար, թող կապի երջանկության կամար։ Վարդան, կայնեցր ու դռոնը սկսի նկարել։ Մի հատ հարազատներով, սե սիրուն մոտեցեք, այսենց։ Մի րոպե, մի շտապիր, մի րոպե։ Հիմա մենք դիրքավորվենք, պատրաստվենք, որ նոր այս գեղեցիկ պահը լինի։ Մի հատ բոլորով, ով կարա ծափեր ենք տալիս։ Կայնի, ես ինչ եք արել։ Մի րոպե, մի րոպե։ Տաթև ջան, հասավ պահը, որ ասեմ ում կողմից էր, սիրուն անակնկալ, այս ամեն ինչը մեծ սիրով քեզ համար կազմակերպել են քո եղբայրները։ Եղբայրական սերը քեզ միշտ ուղեկից է լինելու ամբողջ կյանքում։ Հիմա որ աղբերներ ունես, ծափերը բարձր, դե մատանի կարաս դնես։ Իմ սիրտն ափերիդ մեջ կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ։ Իմ սիրտն ափերիդ մեջ կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, հավերժ, հավերժ։ եկած փոթորիկներում, թե կողքիս Մոտիկ լինես, կանգնի, որ չխանգարենք քեզ։ անունովդ սերը իմ ավերժացնես, քանի-քանի անգամ Վերցրեք։ Բա էլ ով ա ուզում մոտենա, եկեք։ Եկեք հիմա ասենց գեղեցիկ շնորհավորեք, որ շարունակեք մնացածը արդեն տանը։ Իմ խոստումն է անսահման անվերջ սիրո։ Ում ենք տա։ Եկեք մեր գեղեցիկ զույգին շնորհավորելու շամպայնով արդեն։ Խոսում ա։ Հա։ Մի հատ է ծաղիկ կան, դե խամ մեկ, մի հատ խամ մեկ, մի հատ ծաղիկ ո՞րն ա, լիքը, բայց առաջին աղբերների ծաղիկը թող անի։ Հա։ Թե կողքիս լինես, անունովդ սերը իմ հավերժացնես, քանի-քանի անգամ գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով, քանի-քանի սիրո Ես էլ մի հատ կաղա դու նայես, հա։ Հա, դու նվիրես։ Ինչքան կարանք քեզ խանգարում ենք, էլի։ Ես ոչ դուրս կգան կնկարենք։ Դե հիմա Տիգրանը թող քույրիկին մեծ սիրով ծաղիկները նվիրի։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքդ տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես։ Всё, Տաթևիկ ջան, դու այսօր լիքը ծաղիկներ ունես, վերցրու ու միշտ կունենաս այդ ծաղիկները։ Իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքդ տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր։ Գնա, հələ արի մետ, արի տենամ, արի, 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 արի։ Մարդ ա եկե ասի շնորհավոր։ Դե շնորհավորի, այսինքն։ Գնա, շփի։ Որ գնա նկարի վրա։ Վարդան, դրոնը պետք է բաժակով պահեն դրոն մը քրի հետ, էլի։ Բաժակդ մոտ տա, Տաթև ջան։ Մատ բաժակդ վերցրու։ Երկուսով մի հատ ծաղիկները, ծաղիկները վերցրեք։ Տացել է, շոքել է։ Հիմա երկուսով մի հատ խփեք, հետո դրոնի մոտ սես կպահեք բաժակները, դու հետ կռնի, էլի։ Դրոնի գնա մոտ բան։ Գնա, գնա, գնա։ Սիրուց այրվելով, քանի-քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով, քանի-քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով, բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման անվերջ սիրով։ Վախենում եմ սայթաքել, քեզ հոգիս է փաթաթվել, իր ամուր գրկից չի ուզում բաց թողնել։ Քո աչքերն են ինձ հաղթել, ես գերիդ եմ մնացել։ Այսօր ու ընդմիշտ սիրտս քեզ է ընտրել ու կմնամ կանգուն ճամփիս եկած փոթորիկներում, թե կողքիս լինես, անունովդ սերը իմ հավերժացնես։ Քանի, քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել սիրուց այրվելով։ Քանի, քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը երկնային քո պատկերով։ Քանի, քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի սիրտս փշրելով, բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է անսահման հավերժ սիրով։ Քանի, քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել։ Պարողներ ունենք։ Իհարկե։ Գլացիմ կխնդա, կխնդա համբուլա, մեկ արե, մեկ անձրե, մեկ ամպի քուլա, գլացիմ կխնդա, կխնդա համբուլա։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ։ Հիմա դու իմն ես, իմ չքնաղ կինն ես, քո բուրմունքից Համաձայն ենք։ Վարդանիչ, թրու տանգում որ նկարես։ Անմեղ հայացքիդ նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Անմեղ հայացքիդ նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Մեղմիկ հովի պես դու քնքուշ ես, անուշ ես, այրող երազ ես, ոնց չսիրեմ քեզ, երազ ես դու ինձ համար, սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս, երազ ես դու ինձ համար, սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս։ Պարում ես, շողում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է։ լուսավորում են զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Ես սիրտ չեմ անում, որ քեզ մի պահ մոտենամ, սիրտս այրվում է, ասա ինչպես դիմանամ, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս։ Պարում ես, շովում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Ապրեք։ Դե հիմա ինչ պահ չկորցնելով գնացեք, որովհետև խորովածը արդեն մի ժամա պատրաստ է։ Սառում է, գնացեք։ Ձեզ բարի բախտ, երջանկություն, չէ՞ մենք պետք է գնանք, ավաղ շատ դեռ։ Անգամ չեմ մնալու անենց օգնեմ, որ այս բաները հավաքեն։ Արտյոմ, դու մենակ ես այսօր ապրես։ Չէ, այսինքն, հա դուք էլ եք, դուք էլ եք նշան դրեք անելու, հա։ Էլ եք, մենք էլ մեր հավաքելուն հավաքենք էլ ենք։ Առանց օգտվելու։ Առանց օգտվելու մենք օգտվել ենք։ Կոֆե ենք հենց նոր խմել։ Բիսկավիտով։ Հա, ծաղիկները կարակ տանեք տուն, բանա, ստե պետք չի մնա։